Եթե հակառակորդը սխալներ է գործում, ապա պետք է թույլ տալ, որ այդ սխալները շարունակի և դրանից ժամանակին օգուտ քաղեք։ Միակ խնդիրը մնում է այն, որ մենք ինքներս մեր վարքագիծը պետք է ճիշտ կազմակերպենք, որպիսի հետագայում անհրաժեշտ պահին, անհրաժեշտ ժամանակահատվածում կարողանանք մեր առջև դրված խնդիրը լուծենք։ Այն որ Ադրբեջանի ամբողջ ռազմաքաղաքական ղեկավարությունը պատերազմական հանցագործներ են, մարդկության դեմ ուղված հանցագործություններ են կատարել և ագրեսիա հանցագործություն են իրացրել, դա ակնհայտ է։ Այն որ նրանց քաղաքականությունը ռասիստական է և խախտում է ռասայական խտրականության բոլոր ձևերի վերացման կոնվենցիան, դա ակնհայտ է։ Այն որ մենք իրավական անհրաժեշտ գործողություններ պետք է կազմակերպենք, դա օրվա պահանջն է։ Արևելյան մեր հարևանի դիկտատորը շարունակում է կատարել այն բոլոր սխալները, որոնք Մաքիավելին, Նապոլեոնը և բոլորը իրենց խոսքերում նշել են, որ դրանց հետևանքը շատ հետաքրքիր հետևանք է և չասեմ, ես անձամբ եմ խոստանում, բայց կարող եմ ազգի անունից այդ հայտարարությունը հնչեցնել, որ նա անձամբ իր մաշկի վրա զգալու է այդ ամբողջ հանցագործությունների հետևանքները, դա բնական է, բայց ես ուզում եմ մի կարևոր հանգամանքի վրա շեշտադրում կատարենք։ Պարտադիր չէ, որ պուրակ բացվի և նման ակնհայտ հանցագործություններ ի ցույց դրվի աշխարհին, որպիսի այստեղ հնչեն նման հայտարարություններ և պատգամավորները և վերջո հասկանան, որ մենք գործ ունենք հանցագործի հետ։ Պարտադիր չէ այս ամենը իրացվի, նոր դուք հասկանաք, խոսքս վերաբերում է քաղաքական իշխանության ներկայացուցիչներից շատերին, որ չի կարելի նման հանցագործ ռեժիմի հետ տնտեսական հարաբերություններ կամ այլ բարեկամական հարաբերությունների մասին բանակցություններ վարել։ Վերջի 1000 տարվա կտրվածքով թուրքական դիվանագիտությունը շատ ակնհայտ մեկ գիծ է տանում՝ հայտարարությունների մակարդակով անընդհատ փորձել հոգեբանական ճնշում կատարել, իսկ բանակցությունների սեղանում խոսել ռացիոնալ, և դուք էլ խապնվեք, թե ինչ ռացիոնալ մարդկանց հետ ենք խոսում, նրանց հայտարարությունները ոնց որ չեն բռնում իրենց ռացիոնալ վարքագծի։ Պետք է ընդամենը քաղաքական գրագիտություն ցուցաբերել, հասկանալու համար, որ ձեր հայտարարություններն ու խոսքը նշանակություն ունեն, իմանալ հանցագործների հետ ինչպես են խոսում։ Շնորհակալություն։ Էդմոն Մարուկյան, համեցեք։